գլխավոր։ Մեղավորներ եկ չփնտրենք, ինչ էր հարկավոր։ Հարկավոր էր հասկանանք մենք, որն էր կարևոր։ Կարևոր էր իրար սիրենք, ով է մեղավոր, որ այսքան հեռու ենք։ Արի մենք ամեն ինչ թողնենք ոնց որ կա, չնայենք ով էր ճիշտ կամ ով էր սխալ ու հիշենք, ոչինչ չի լինում կյանքում պատահական։ Սերեր կան, որ պարտվում են ուշ, ուշ հասկանալուց, սերեր կան, որ հաղթում են ուժ, ուժ ունենալուց, սերեր կան, որ պարտվում են ուշ, ուշ հասկանալուց, սերեր կան, որ հաղթում են ուժ, ուժ ունենալուց։ Հորքուր, հլի մի հատ լավ նայի, հաստատ տատի մատանին ա։ Վայ, ասեցի հա, սոս։ Էնքան ուրախացա, որ գտնվել է։ Ես էլ։ Աման, Սարա, ինչ լավ է, որ ծանոթ մարդ տեսա։ Աման, բարև ձեզի։ Ասիկ ընթրիքի ժամ է։ Հəbə ինչ խորիսի հյուրանոցում այսման ուշ կընթրիք։ Սյուզի, Սոսի տունն ա, հյուրանոց չի։ Իսոր։ Ինչ ըխ՞թե։ Այ շատ ճիշտ ա ասում։ Գիտես, ես էլ նույն հարցը կտայի։ Էդ ո՞նց ա Սոսի տունը, եթե թողել գնացել ա։ Էն ինչ որ թողնում ես, էլ քոնը չի։ Վահե։ Ինչ։ Սյուզի ջան, բարի գալուստ։ Մերսի։ Կիմա հորքուր, ուզում էիք տեսնել և ծանոթանալ, ծանոթացեք, Սյուզին ա։ Էլ պտտվի։ Բարի գալուստ մեր օջախ, աղջիկ ջան։ Սարայի քույրը մեր հարազատն ա։ Զգա քեզ ինչպես տանը։ Հəbə տուն է, տան պես տի զգամ։ Հո հյուրանոցի նման չեմ զգա։ Ես էլ մտածեմ կը ուր թուց իսոր տուն լոսում։ Իսի խելառին հաշելը։ Սյուզի, հոգնած ես, չէ՞։ Արի գնանք քո սենյակ, այսօր հանգստացի, վաղը բոլորի հետ նորմալ կծանոթանաս։ Սենյակ։ Աման, ես սենյակ էլ ունի՞մ։ Աղջիկ ջան, բա հո այստեղ չես քնելու։ Հա, բայց լավ էլ դիվան է։ Գիտեք, չէ՞, որ Նյու Յորք սալոնը կաշխատեի, այսման դիվանի վրա քուն կեղնեի։ Ինձ թվում ա, թռիչքը էս աղջկա վրա ազդել ա։ Իրականում, հա, երկար թռիչքները իրա վրա ազդում են ու ինքը սկսում ա անկապ խոսալ։ Կներեք, մենք գնանք հանգստանանք, հա։ Լաուր։ Հասկացանք, որ սիրուն աղջիկ ա, մի քիչ քեզ տեսած պահի, ավո։ Լավ, ժողովուրդ, ինչ եք տես նայում։ Կիմա, աղբորը տղուն ասա, որ էլ սրանից հետո ստեղ ընդեղ չասի, որ սա իրա տունն ա։ Հորքուր, աղբորդ ասա, ես էս տան վրա աչք չունեմ։ Կիմա, Դե վերջացրեք, վայ։ Ամոթ ա, չէ՞։ Հաստատ, էս աղջիկը մեր տունը հյուրանոցի հետ ա շփոթել։ Պապա, լավ էլի։ Միջ։ Աման, Մարիկ ջան, հավատս չի գա, որ ըսիկ իմ սենյակս է։ Հաստատ իմս է։ Հա, հա, վստահ քոնն է։ Հարմար չի։ Չէ, շատ հարմար է, պրոստո մտածեմ, որ ըսիկ իմս է, հəbə Սարային ինչ ըռունդ կեղնի։ Հա։ Ըռունդ beautiful։ Սիրուն։ Իրականում, իմն էլ շատ սովորական սենյակ ա։ Լավ, մենք գնանք։ Հա, գնանք։ Սարա ջան, դու օգնի, քույրիկը թող հարմարվի, լավ։ Ռութ ջան։ Thank you. Սյուզի, կարա՞ս քեզ մի քիչ տեսած պահես։ Ուղղակի ուզում էի հարցնել, եթե Սյուզին քաղցած ա։ Ոնց։ Այստեղ հաց էլ կու տաք, հəbə կսեք հյուրանոց չէ։ Լավ էլ հյուրանոց է։ Իրականում Սյուզին կատակ ա անում, մի քիչ կատակասեր ա, բայց հիմա թող մի քիչ հանգստանա, հետո ես իրան ուտելու բան կբերեմ։ Շատ շնորհակալ եմ, միան հանգստացեք։ Լավ։ Լսի, ուրեմն քեզ ինչ եմ ասում, Սյուզի։ Խնդրում եմ, մի քանի օր ենք ստեղ լինելու, շատ մի խոսա։ Ինչ ասում են, ասա հա կամ չէ, լավ։ Խնդրում եմ քեզ։ Ինչի՞, չիրքին, հա, ցույց կուտամ քեզի։ Չգիտեմ ինչ ես խոսում դու հիմա, բայց խնդրում եմ, արա այն ինչ որ ես քեզ ասում եմ։ Սյուզի, հիմա գնում ես, քո համար լողանում ես, փոխվում ես, գալիս ես, հանգստանում ես, տեղավորվում ես, մինչև ես քեզ ուտելու բան բերեմ, լավ։ Ցովդ տանի։ Հա։ Ժողովուրդ ջան, մի քնացեք։ Քեզ էինք սպասում։ Հրահանգի գնանք պարկենք քնենք։ Դե հրահանգում եմ, գնացեք քնեք։ Պապեր, վաղը կարող ա Սյուզիին հետներս տանենք։ Սյուզիին վերցնել է մի այբ ա, հետ բերել է երկու այբ։ Ո՞ւր տանեք։ Դե վաղը ապերի հետ մի երկու գործ ունենք, գնալու ենք, ասենք Սյուզիին տանենք հետներս, էլի։ Ապեր, լավ չես, Սյուզիին ո՞ւր տանենք։ Ապեր, հորս արև չգիտեմ, բայց մենակ գիտեմ, որ ուզում եմ հետներս տանենք։ Ինչի՞ հա տենց, պապի։ Կարող ա սոված ես կամ քունը տատանում, հա։ Որ քնեմ հելնեմ կանցնի։ Ահա, որ քնես կանցնի, բայց չափի մեջ քնի։ Հերդ էլ այնքան քնեց, որ քեզ աչքա թող արեց։ Թողեց բախտի քմահաճույքին։ Գնա քնի, բայց հիշի, զարթն էլ կա։ Բա որ քնեմ չանցնի, վաղը կտանենք հետներս։ Ավելի լավ կլինի դու հենց հիմա գնաս քնես։ Լսի այ տղա, եթե քո էշությունը քնելով անցներ, մենք էլ ինչ դարդ ունեինք։ Սարա։ Սարա։ Արդեն ստեղ ես, մի հատ դուրս արի փոխվում։ Կարա մի իմանամ մինչև մա ինչով էր զբաղված։ Սյուզի սենյակում էի, բրդուճ էի տարել, որ ուտի։ Իզուր կանչեցիր։ Մերոնց դեմքից երևում ա, որ շոկի մեջ են։ Զգում եմ։ Ճիշտ ա, մերոնք Ավոյի հետ են ապրում, պետք է արդեն իմունիտետ ձեռք բերած լինեն էշ-էշ խոսացող մարդկանց հանդեպ, բայց Սյուզին Ավոյին կրեց։ Դե, էս դեռ սկիզբն ա։ Վատ ես դու։ Վատը դու ես աղջկա, մերոնք էլ են։ Արի մոտս այդ կախարդ։ Նորմալ չես։ Լաչոր կախարդ։ Ձենդ կտրի։ Մտեք։ Սյուզի, ինչ կես ժամիստը։ Կարող ա սոված ես, էլի բրդուճ տամ։ Չես կերդիկ չեմ կերե, ես հմի չեմ կռնա ոչ մի բան ուտեմ։ Լսի, էդ ինչ նոր հիվանդություն ա։ Կռնամ այսօր ձեր սենյակը մնամ։ Սյուզի ջան, բայց քո սենյակը նորմալ, հարմար սենյակ ա։ Ես չեմ կռնա քու նեղնիմ։ Ախր իսի տան մեջ առաջի անգամ եմ, գոնե առաջին անգամ ծանոթ մարդ հետս եղնի։ Լսի, դու էլ ինչ տարօրինակություններ ունես։ Կարող է հետո պարզվի, որ դու ջուր չես կարող խմես, եթե քեզ կողքից մարդ ա նայում։ Հա, վևս ա։ Ինչ իմացար։ Չէ, ես կգժվեմ։ Սյուզի ջան, ստեղ ապահով ա։ Դու հանգիստ կարաս քո սենյակում քնես։ Քեզ ոչ մեկ, ոչ մի բան չի ասելու։ Ախր փորձեցի, չեղավ։ Ինչ կեղնի, թողեք գոնե դռան կուշտը քու նեղնիմ էլի, վախ իմ գը։ Էս ամեն ինչը լուրջ ա։ Սոս հո չենք թողնելու, որ դռան կու տակ քնի։ Օբրես քուրս, երթամ քու նեղնի։ Մադամ լուսը մարեք էլի։ Ես չեմ հավատում, որ այս ամեն ինչը կատարվում ա իմ հետ ու 21-րդ դարում։ Մայիսի 17-ին մայրերի տոնի կապակցությամբ լավագույն անակնկալը։ Ժողովրդական երգերի հրաշալի երեկո է սպասվում։ Ներսիկ Իսպիրյանի, Ավո Ադամյանի, Գրիգոր Միրզոյանի և Արմեն Դավթյանի լավագույն կատարումները հայերի ամենասիրված Aqua Caliente-ի The Show համերգասրահում։ Համերգի հաղորդավարն է Աշոտ Ղազարյանը։ Լավագույն տեղերը ամրագրեք հիմա։ 818 265 05 06։ Հայկական ժողովրդական երգերի բացառիկ երեկո։ Հաճախ մեզ ասում են Ամերիկայում դենտալ ծառայությունները այնքան թանկ են, ավելի ձեռնտու է տոմս առնել գնալ Երևան, այնտեղ տեղադրել ատամները և վերադառնալ։ Դա միգուցե մինչև Դենտալուքսը։ Հիմա մենք ձեզ հայտարարում ենք, զանգահարեք մեզ 818 418 55 55 հեռախոսահամարով և այն գնով, ինչ գնով պետք է Հայաստանում սարքեիք ձեր ատամները, օդանավի տոմս գնեիք և այլն, և այլն, այդ նույնը կանեք այստեղ, Գլենդելում, ձեր տանը կպած, ամենաարդիական ատամնաբուժական կենտրոնում, American Dental Corporation-ի հովանու ներքո։ Ընտրելով մեծ ճանաչում ստացած, անհրաժեշտ բոլոր պարագաներով հագեցած Գարիկի մոտ առանձնատներից որևիցե մեկը, դուք ապահովագրում եք ձեր անգերազանցելի հանգիստը։ Հասանելի օրերը ստուգեք Գարիկի մոտ.com կայքում կամ զանգահարեք։ Գարիկի մոտ արժանացեք արքայական հանգստի։ Elle Nail and Beauty Lounge մշտապես գեղեցիկ, խնամված և անգերազանցելի արտաքին տեսք ունենալու հայտնի անուն Նորթրիջում։ Գերժամանակակից գեղեցկության սրահում մեկ հարկի ներքո բարձրակարգ մասնագետների կողմից մատուցվում է ամենատարբեր ծառայությունները։ Դայանա Մաքթեսյանի գլխավորությամբ գործող Fidelity Realty and Loans ընկերությունն առաջարկում է անշարժ մուտքի առք ու վաճառքի գործարքների լայն շրջանակ, առանձնատներ, բնակարաններ, հողատարածքներ, առևտրային կենտրոններ։ Ընտանեկան գնումներն իրական հաճույք են։ Black Jack Market։ Առողջապահական ընտրություն է։ Էջմիածին Banquet Hall, նոր միջավայր, բարձրակարգ սպասարկում, անհատական մոտեցում։ Մենք սպասում ենք ձեզ։ Զանգահարեք և ամրագրեք ձեր օրը հենց հիմա։ Աղջիկներ, շտապեք գրանցել նոր հասցե Գլենդելում։ Դելամոր նորաոճ հագուստի նոր հասցե, 1100 South Central Avenue։ Այցելեք և կհամոզվեք, Դելամոր, շատ ոճային։ Flowers, balloons, toys, gifts, and party supply. Piano Masters համաշխարհային հայտնի դաշնամուրների վաճառքի կենտրոն Լոս Անջելեսում գործում է ֆինանսավորման ճկուն համակարգ։ Այցելեք հենց այսօր և մեր հմուտ մասնագետները ձեզ կօգնեն ձեռք բերել լավագույն արժեքներով դաշնամուրներ։ Ներկայացնում ենք LA Regal Mortgage Group-ն ու LA Regal Realty-ն, Լոս Անջելեսում առաջատար անշարժ գույքի ընկերություն։ Առաջարկում ենք մատչելի վարկեր և բարենպաստ պայմաններ վարկավորման, վերաֆինանսավորման և ներդրումների համար։ Supreme Rolling Doors Լոս Անջելեսում հայտնի ընկերությունը առաջարկում է տան փաթիոների համար ժալյուզների տեղադրման միանգամայն նոր լուծումներ։ Եվ սա դեռ ամենը չէ։ Այժմ արդեն տեղադրվում են նաև դրսի համար նախատեսված շաուերներ, գեղեցիկ և ժամանակակից ոճով պատրաստված։ Պատառ շաուրմա ամենահամեղ և բազմազան շաուրմայի տեսականին Գլենդելում պատրաստված բարձրորակ մսամթերքով և հմուտ խոհարարների ձեռքով։ Ընդունվում են պատվերներ, կատարվում է առաքում, DoorDash, Uber Eats, Postmate և այլ ծառայությունների միջոցով։ Bakery-ն արդեն մեկ տարի է ներկայանում է հիմնովին վերանորոգված ընդարձակ խանութով։ Այստեղից դուք կարող եք գնել տորթերի բազմազան տեսականի, խմորեղեններ, թխվածքաբլիթներ, ինչպես նաև պատվիրել ծննդյան, հարսանեկան և այլ առիթների համար նախատեսված շքեղ տորթեր ու տարատեսակ ուտեստներ։ Մեկ ճիշտ որոշումը կարող է ձևավորել ձեր ընտանիքի ներկան և ապագան։ Կյանքի ապահովագրություն, Living Trust, կանխապլանավորված հուղարկավորություն։ Մի թողեք ձեր ապագան ինքնահոսի։ Եղեք պատրաստ։ Art Modern Design Լոս Անջելեսում առաջատար ընկերությունն առաջարկում է ձեր ճաշակին և նախասիրություններին համապատասխան ցանկացած դիզայնի և ոճի կաբինետների, խոհանոցային կահույքի պատրաստում։ Մեքենաների վաճառքի կամ լիսի շուկայում լավագույն պայմաններն է առաջարկում Dan Oro Group-ը։ Մեր առաջատար մասնագետները ձեզ կօգնեն խիստ կարճ ժամանակահատվածում գնել ձեր ցանկացած մեքենան, առաջարկելով նաև ֆինանսավորման լավագույն պայմանները։ Ավտովթարի մեջ եք ընկել։ Ձեր փոխհատուցումը սկսվում է այստեղ։ Մեր փորձառու փաստաբանական թիմը մասնագիտացված է ավտովթարների գործերում և պատրաստ է պաշտպանել ձեր իրավունքները արագ, արդյունավետ և հստակ։ A&M Law Firm։ Calcoast Fencing Կալիֆոռնիայի առաջատար ֆենսինգ ընկերություններից մեկն առաջարկում է ալյումինե և վինիլե բարձրորակ լուծումներ ձեր տան համար։ Անվճար չափագրում, ամերիկյան արտադրանք և lifetime երաշխիք։ Զանգահարեք 888 735 88 33։ Սրանից մի 50 տարի առաջ ատամները թափած մարդը համարվում էր նորմալ։ Հիմա ամոթ է, երբ որ կա մեկ օրում գեղեցիկ ատամներ ունենալը։ Բա ինչու եք կարծում այսօր ճաղատ քաչալ լինելը լավ է, եթե մեկ օրում կարող եք ունենալ ձեր իսկ հարազատ մազերը, նորից երիտասարդ տեսք, ներկայանալի արտաքին։ Գլենդելում բացվել է մազերի վերականգնման ամենաժամանակակից և եզակի կենտրոն, որտեղ բերվել է մազեր վերականգնող AI ռոբոտ։ Այո, այո, գերճշգրիտ ռոբոտ, որը նախ նկարում է ձեր գլուխը, ապա վերականգնում է ձեր երիտասարդ տարիքի մազերի տեսքը ու հետո առանց ցավի, ճշգրիտ, հատիկ-հատիկ ու արագ տեղադրում է ձեր իսկ մազերը, առատ, առողջ տեսքով։ Այս ամենը մեկ օրում, բայց ամբողջ կյանքի համար։ Այ մարդ, ամբողջ կյանքը դեռ առջևում է, ժամանակն է ունենալ գեղեցիկ ու առատ մազեր։ Զանգեք, ամրագրեք ձեր օրը։ 818 418 11 11։ Cool Looks, մազերի վերականգնման 22-րդ դարի կենտրոն։ Սարա ջան, բարի լույս, արթնացել եք։ Սարա, նայ, Սարա, եթե չարթնանաս, ես ստիպված եմ գամ քեզ արթնացնեմ։ Լսում ես։ Սուս, կարաս էս բարեկամներիդ մի բան անաս, կյանքս կերան։ Կյանքդ կերա, բարի ախորժակ։ Սուզի, մոռացել էի, որ դու ես կողքս, վեր կաց։ Հաշվում եմ մինչև երեքը։ Մեկ։ Աղջի, պամդոցի դի։ Նույնը կտրի, ես մարդկանց ոնց եմ բացատրելու, թե ինչի է Սոսի փոխարեն Սյուզին կողքս քնած։ Երկու։ Սյուզի, վեր, եղջի։ Դու ես այ անջո։ Վեր կաց, պահկվի մահճակալի տակ կամ պահարանը մտնի։ Քա ինչ պահարանը մտնի։ Նույնը կտրի, ասում եմ, վեր կաց։ Երեք։ Նույնը կտրի։ Սարա ջան, էս արթնացել ես, ձեն չես անում, բալես։ Ճիշտն ասած, որ նոր եմ արթնանում, ձենս մի քիչ քաշված է։ Հա։ Բա Սոսը ուր ա։ Սոսը։ Հենա Սոսը։ Սոսն ա բայելով պիտի լինի։ Սոս ջան, հայ բալես, այ ձևը տանեմ, մի հատ չես վեր կենում, ասե տատի բարի լույս։ Ինչ ես ասենց փաթաթվել, այ տղա, քան թե ես աղջկան փաթաթվես։ Հա։ Ուղղակի տկլոր ա, ամաչում ա։ Հա։ Էս սաղ կյանքը էս տանը տկլոր մանեկար չամաչեցիր։ Հենց մեծացար ամաչում ես։ Սարա ջան, էս տղամարդիկ որ մեծանում են, որոշում են, որ պահելու բան ունեն։ Իսկ դու, աղջիկ ջան, վեր կաց արի, որովհետև քննությունդ արդեն սկսվում ա։ Շատ լավ։ Ինչ։ Քնած։ Սյուզի, ձենդ կտրի, ներվերդ չում։ Ուզում եմ հասկանամ, ինչ քնության մասին ա խոսքը։ Ասիկ քննություն չէ, ասիկ պիկնիկ է, եղջի։ Պիկնիկ չէ, քննություն է։ Ինչևէ, անցնենք առաջ։ Քանի որ դու պատրաստվում ես մեր տանը հարս լինես, մի քանի քննություն պիտի հանձնես։ Հարսնության քննություն։ Իսկ ինչու դուրսը, այլ ոչ թե ներսը։ Տես, Սարա, կինը պիտի այնպիսի հմտություն ունենա, որ դրսում այլ խելք ցուցաբերի, ներսում այլ։ Դե ներսինը մենք մի կերպ յոլա կտանենք, բայց դրսինը։ Պոլիպեդի ջանը խեր լինի։ Ինչ։ Դրսում հարսն իրեն պահել պիտի կարողանա։ Լավ։ Հիմա մեզ պետք է անտակտ բարեկամի դերը կատարող ինչ-որ մեկը։ Աման։ Ես կրնամ եղնիմ իդի անտակտ բարեկամը։ Հենց ինքն էլ կլինի մեր անտակտ բարեկամը։ Չնայած ես քեզ ասեմ, մեր բարեկամների 80%-ը անտակտ են։ Այդ քո բարեկամներն են անտակտ, իմը ինտելիգենտ են։ Լաուր։ Ինչևէ, անցնենք առաջ։ Հիմա դու քեզ պետք է ցույց տաս։ Սկսեցինք։ Հալուս, Կիմո, ըսիկ է ձեր հարսը։ Այո, ծանոթացիր։ Անունդ ի՞նչ է։ Սարա։ Սարա։ Ադիկ ինչ անուն է։ Սարա Շորհակի։ Աման, էս ինչ նեղ է իսոր կոնքերը։ Ըսիկ ինչ ջղե երեխա ունենալու։ Հəbə երբ կպլանավորի կոր։ Երբ որ ամուսինս կցանկանա։ Հն, ինչ խեր, լավ անտակտ էի։ Մի քիչ շատ էր։ Դե, չգիտեմ։ Okay, լավ, շարունակենք։ Շարունակենք։ Աղջիկ ջան, օր գամ ձեր քովը, ընձի կոֆե կուտաս։ Հա։ Այսինքն հաց կտամ, հետո դեսերտ կտամ, իսկ երբ որ կամենաք, սուրճ կտամ։ Չգիտեմ, ես գոհ եմ։ Ապրիս։ Իմ կարծիքով ընտիր էր։ Էս մեկը անցավ։ Բարև ձեզ, առաջա Սոս։ Մարի, դու ստեղ ինչ ես անում։ Չգիտես։ Պիտի իմանայի։ Դե մտածում էի, ձերոնք ասել են։ Ես էստեղ եմ աշխատում։ Մարի ջան, դու մարդկանց հետ ես դժվար լեզու գտնում։ Շների հետ ո՞նց ես լեզու գտնելու։ Փաստորեն հումորը չի փոխվել, հա։ Հա որ։ Կարող ես սխալ ես հիշում։ Ես ամեն ինչ շատ լավ եմ հիշում։ Ինչ ա եղել, այ Մարի ջան, երեկ բալի շուխուր ես դրել։ Ավո ջան, շների կոնդիցիոներները պետք է ստուգվեն, իսկ սրբիչները պետք է ավելանան, որովհետև մեր հաճախորդները շատ-շատ են։ Անընդհատ ասում եմ քեզ։ Մի անհանգստացի, ամեն ինչ կանենք։ Հիմա դրա ժամանակը չի ուղղակի։ Ախր էս էլ ա ձեր գործը, չէ՞։ Էս ինչ գործ, գործը հորքուրինն ա, աննենց քննություն ա կազմակերպել։ Ինչ քննություն։ Ոնց, զանգում եմ Բելային, ասում ա հորքուրը Սառայի համար մի հատ նենց բարդ քննություն ա անցկացնում հենց հիմա։ Լավ էլի հորքուր, ի ավանդույթները չթարգեց էլի, հո զորով չի։ Ինձ թվում է արդար ա, որ Սառան էլ անցնի այդ քննությունները։ Օրինակ ես անցել եմ ու գերազանց եմ ստացել։ Հա, բայց քեզ ծանոթի միջոցով գերազանց դրեցին էլի։ Տենց չի։ Ամեն ինչ արդար ա եղել, ես ամեն ինչ իդեալական եմ արել։ Մարի, դու ոնց որ շուտվա եկածներից լինես, որ ասում են եկել ենք ստեղ, պորին ենք քնել, շիշ ենք հավաքել, մերոնք նշանակել են քեզ ստեղ աշխատանքի, որ շներից հավատարմություն սովորես, բայց դու ամենակարևոր բաց թողում արդեն կյանքում արել ես։ Գնանք, Ավո, Սառային փրկել ա պետք։ Ախպերս, բայց մենք լիքը տեղ ունենք հələ գնալու։ Գնացինք, Ավո, stay soon, Մարի։ Հաջող, Մարի ջան։ Բարև ձեզ։ Դու հաճախորդի հետ զբաղվի, ես հիմա դուրս գամ։ Բարև, ինչով կարող եմ ձեզ օգնել։ Իսկ ինչու ենք ինձ ստեղ բերել։ Վայ, Սառա ջան, ուզես թե չուզես, այսօրը մի օր գալու է։ Բայց ես չեմ պատրաստվում դայակ աշխատել։ Դայակ չէ, բայց պիտի գաս երեխուն տուն տանես, չէ՞։ Ուրիշի երեխուն գամ տուն տանեմ։ Ուրիշ չի, մեր հարևան Ազնվի թոռն ա։ Հիմա կարող ես անենց համոզես, որ երեխուն տուն տանենք։ Այ, էն երեխուն տեսնում ես։ Դե գնա համոզի, գնա։ Բալիկ ջան, կգաս իմ մոտ։ Այ ապրես։ Կգաս քեզ տուն տանեմ։ Չէ։ Իսկ կոնֆետ տամ քեզ։ Չէ, տամ ես քեզ ցավապ։ Հիմա աչքից չանցնի էս քննությունը։ Ինձ էլ ա թվում։ Ոնց ինչ մեկին չենք ասում, թե այդպես կգնաս, գնանք իրար հետ պիցցա ուտենք, հա։ Հա։ Կարո՞ղ ա երեխուն ինչ-որ բանով խաբել ես։ Ոչ, չեմ խաբել։ Ոնց, էս քննությունն էլ անցա՞վ։ Աչքիս անցավ։ Գնացի։ Պապ, հանգիստ տանը նստած էինք, ինչի դուրս հանեցիր։ Ինչքան կարանք կանանց մեջ նստենք։ Էդ երբ ես դու կանանց շրջապատից խուսափել, որ։ Ես կանանց ցավը տանեմ, բայց ոչ մեր ընտանիքի։ Մեր ընտանիքում մեկը հարսս ա, մեկը աղջիկս ա, մեկը թոռս ա, մեկ էլ է զոքանչս ա։ Իմիջիայլոց այդ քո զոքանչը մեկ-մեկ անեց ա խոնջիկ-մոնջիկ գալիս, ոնց որ սաղ աշխարհը իրանն ա, պատում ես։ Լավ, ուր ենք գնում։ Գնում ենք Երևան, մի կտոր հաց ուտենք գանք։ Էլի։ Հա, մեր Երևանն ա, գնանք մի կտոր հաց ուտենք գանք, ինչ ա պատահել։ Լավ, ոնց ասես, գիտես քո ասածը օրենք ա։ Հա, դե որ այդպես ա, Սոսի հետ Պարիշի, դա իմ վերջին խնդրանքն ա։ Լավ, էլի։ Իմիջիայլոց, էս մի շաբաթ առաջ դոկտորիս մոտ էի, կարդիոգրամա էի անում։ Նայեց, ասեց, նայ, այդպես պարզ գրած ա, մինչև տղեդ թոռանդ էլ չպարիշի, սիրտդ չի լավանալու։ Պապ, ախր էդ դոկտորդ 4 տարի առաջ մեռել ա ինֆարկտից։ Էդ ոնց մի շաբաթ առաջ ասեց, հա։ Ոնց է, դոկտորը մեռել ա։ Դե լավ, էլի։ Լավ, էլի, պապ։ Այ, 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 այ։ Նայ, Ղարիբ, սեփական տուն ունես, կարանք արագի մեջ մի թույն բիսեդկա Սաբրզի տանենք։ Աղբորս համար էս լուսավոր պլինդուզն եմ զամուտի տանում, ու տղու փայ սաղ վիշի սորտ մատերիալով տարվծվում ա։ В общем, ջոգիր մեռնեմ սրտիչ, ինչ սերվիս ենք ապիսպեչի տանում։ Մայիսի 17-ին մայրերի տոնի կապակցությամբ լավագույն անակնկալը։ Ժողովրդական երգերի հրաշալի երեկո է սպասվում։ Ներսիկ Իսպիրյանի, Ավո Ադամյանի, Գրիգոր Միրզոյանի և Արմեն Դավթյանի լավագույն կատարումները հայերի ամենասիրված Aqua Caliente-ի The Show համերգասրահում։ Համերգի հաղորդավարն է Աշոտ Ղազարյանը։ Լավագույն տեղերը ամրագրեք հիմա։ 818 265 05 06։ Հայկական ժողովրդական երգերի բացառիկ երեկո։ Հաճախ մեզ ասում են Ամերիկայում դենտալ ծառայությունները այնքան թանկ են, ավելի ձեռնտու է տոմս առնել գնալ Երևան, այնտեղ տեղադրել ատամները և վերադառնալ։ Դա միգուցե մինչև Դենտալուքսը։ Հիմա մենք ձեզ հայտարարում ենք, զանգահարեք մեզ 818 418 55 55 հեռախոսահամարով և այն գնով, ինչ գնով պետք է Հայաստանում սարքեիք ձեր ատամները, օդանավի տոմս գնեիք և այլն, և այլն, այդ նույնը կանեք այստեղ, Գլենդելում, ձեր տանը կպած, ամենաարդիական ատամնաբուժական կենտրոնում, American Dental Corporation-ի հովանու ներքո։ ST Market, երբ գնումներ կատարելը ոչ միայն մատչելի է, այլ նաև հաճելի։ Հասցե 7240 Foothill Boulevard, մուտքը Hillhaven և Foothill փողոցների անկյունից։ Համար գործում է նաև շների մանկապարտեզ, որտեղ կարող եք ըստ սահմանված ժամերի թողնել ձեր շանը աշխատանքային օրերի ընթացքում։ Եթե ճանապարհորդելու եք, հոգ չէ, կարող եք թողնել ձեր շանը մեկ օրով կամ մեկ ամսով, վստահ լինելով, որ 24 ժամյա հսկողությունը նրանց անվտանգ է պահում։ Եվ սա դեռ ամենը չէ, տրամադրում ենք նաև վարսահարդարման ծառայություններ և հատուկ ուսուցում։ Արարատ ռեստորան, ընտանեկան և ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացանկ, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Մի $1000 ծախսի վրա կընկանք։ Չէ, 300։ Պա, էդ ինչ եմ բերելու որ։ 12 տեսակի appetizer, հավի ու տավարի անուշահամ քյաբաբ, հավի և խոզի ածուխի վրա պատրաստած խորոված, ախորժելի սալմոն։ 707 771 77 71։ This is not for beating. This is to prepare delicious food. Royal. Royal Travel-ը ներկայացնում է 2025 թվականի խմբակային ճանապարհորդությունները՝ հունիս 25 Իտալիա, Սիսիլի, Ամալֆի, Շվեյցարիա և Ֆրանսիա, օգոստոս Scotland, Ireland, England և Amsterdam։ Զանգահարեք 818 487 8875։ Nostimo Grill հունական խոհանոցի ամենահամեղ ուտեստները Լոս Անջելեսում։ Հունաստանից հայ հիմնադիրների կողմից բացված ռեստորանում դուք կարող եք համտեսել հունական խոհանոցի իրական համը։ Համեղ գյուրոների լայն տեսականի պատրաստված թարմ և բարձրակարգ մսամթերքով։ Կատարվում է առաքում, իրականացվում է նաև քեթրինգ ծառայություն։ Ծրի է։ Սենսացիա ստեղ, հա։ Սադրոցներ Երևան ուղարկելը 2.99 ցենտ է օդանավով։ Այո։ Դոլար ուղարկես, դոլար ստանա։ 1%, հա։ Այո։ Ծրի է, էլի։ Black House NoHo համի երաժշտության և անմոռանալի երեկոների վայր։ 2019 թվականից ի վեր Black House-ը դարձել է Լոս Անջելեսի հարյուրավոր քաղաքացիների ժամանցի ամենանախընտրելի վայրը։ Vegas Document and Notary։ Եթե ամուսիններով ընդհանուր լեզու չեք գտնում, մենք կօգնենք ձեզ բաժանվել 2 օրվա ընթացքում, առանց դատարան գնալու։ Կարբաս ընկերությունը Լոս Անջելեսում ներկայացնում է համեղ և բարձրորակ պատրաստի ուտեստների լայն տեսականի։ Ձեր զբաղված առօրյայի անբաժան մասը կարող է դառնալ սառեցված սննդամթերքի բազմազան տեսականին, ձեր նախասիրություններին համապատասխան, պատրաստված սերնդեսերունդ փոխանցված բաղադրատոմսերով։ Հայաստանում արտադրված Ավշարի գործարանի պահածոները, մուրաբաները, հյութերն ու այլ արտադրանքը այժմ հասանելի են նաև Լոս Անջելեսի սպառողներին։ Զանգահարել 818 648 99 22 հեռախոսահամարով։ Vanity X, ինտերիեր դիզայնով հագեցած խանութ սրահ, համաշխարհային բրենդ հանդիսացող տարբեր ապրանքատեսակներ, ընդունվում են պատվերներ խոհանոցային կահույքի համար, իտալական հանրահայտ Rives ֆիրմայի էքսկլյուզիվ ներկեր, 17037 Ventura Boulevard, Encino։ Յուրաքանչյուր զարդ գլուխգործոց է, պատրաստված ամենայն ճշգրտությամբ և կրքով, որոնք կընդգծեն ձեր անհատականությունն ու գեղեցկությունը։ Ցանկանում եք տեղադրել ձեր ճաշակին համապատասխան երկաթե դռներ, դարպասներ, պատվիրել մանղալներ և այլ պարագաներ շուկայական ամենալավագույն արժեքներով, ուրեմն դիմեք Iron King LA ընկերությանը։ Որակն ու բարձրակարգ սպասարկումը երաշխավորված է։ Եթե դուք փնտրում եք հարմարավետություն և որակ, ապա Mattress Star-ը ձեր լավագույն ընտրությունն է։ Մեր մասնագիտացված թիմը պատրաստ է ձեզ օգնել։ Մեծ ցուցասրահ, հսկայական ընտրություն։ Ես բժշկուհի Վարդուշ Քեշիշյանն եմ, բժշկական կրթությունս սկսել եմ Հայաստանում, հետո մասնագիտացել եմ լսողական խնդիրների ուղղությամբ և ավելի քան 20 տարվա փորձառությամբ օգնում եմ մարդկանց, ովքեր ունեն լսողական խնդիրներ։ Լավ լսողություն նշանակում է ամուր կապ աշխարհի և մերձավորների հետ։ Same prices right here in Glendale, right down the road from your home. Call us or come schedule an appointment at 229 North Central Avenue on the second floor in Glendale. Սրանից մի 50 տարի առաջ ատամները թափած մարդը համարվում էր նորմալ։ Հիմա ամոթ է, երբ որ կա մեկ օրում գեղեցիկ ատամներ ունենալը։ Բա ինչու եք կարծում այսօր ճաղատ քաչալ լինելը լավ է, եթե մեկ օրում կարող եք ունենալ ձեր իսկ հարազատ մազերը, նորից երիտասարդ տեսք, ներկայանալի արտաքին։ Գլենդելում բացվել է մազերի վերականգնման ամենաժամանակակից և եզակի կենտրոն, որտեղ բերվել է մազեր վերականգնող AI ռոբոտ։ Այո, այո, գերճշգրիտ ռոբոտ, որը նախ նկարում է ձեր գլուխը, ապա վերականգնում է ձեր երիտասարդ տարիքի մազերի տեսքը ու հետո առանց ցավի, ճշգրիտ, հատիկ-հատիկ ու արագ տեղադրում է ձեր իսկ մազերը, առատ, առողջ տեսքով։ Այս ամենը մեկ օրում, բայց ամբողջ կյանքի համար։ Այ մարդ, ամբողջ կյանքը դեռ առջևում է, ժամանակն է ունենալ գեղեցիկ ու առատ մազեր։ Զանգեք, ամրագրեք ձեր օրը։ 818 418 11 11։ Cool Looks, մազերի վերականգնման 22-րդ դարի կենտրոն։ Ինձ այսօր այնքան վազացրեցիք, մեյքափս լրիվ փչացավ։ Ինչ է կարծում էր այդքան հեշտ բան ա հարս լինելը։ Ես քեզ ավելին ասեմ, հարսի մայր լինելը ավելի դժվար բան է։ Բա այս շորի խանութ ինչի ենք եկել։ Սարա ջան, շատ հետաքրքիր խանութ ա։ Հիմա կմտնես, ամեն ինչ կբացատրեմ, լավ։ Բա դուք չեք գալիս։ Բայց մենք ինչի պիտի գանք, աղջիկ ջան։ Գնա արագացրու։ Լսի, պատկերացրու, որ մենք սոսն ենք։ Այսինքն։ Սոսը էլի քո ամուսինը։ Ոչ մի տղամարդ չի սիրում կնոջ հետ խանութ գնալ։ Դե պատկերացրու, որ դուք խանութ եք գնացել։ Այս մարդը գժվում է, անցնում է մի ժամ էլի է գժվում, էլի է գժվում, ինչ պիտի անես։ Դու պիտի արագ մտնես խանութ։ Կողմնորոշվես, քո ուզած բանը առնես ու հենց արագ էլ դուրս գաս խանութից, որպեսզի ամուսինդ ավելի չգժվի։ Հասկացա՞ր։ Ու հետո, աղջիկ ջան, անենց պիտի անես, որ այդ փողի հերը չանիծես, մի սեզոնի շոփինգ անես ու ամուսնուդ ինֆարկտի չհասցնես։ Դե մտի։ Լավ։ Աղջիկ ջան, ինչ ես անում, արագացրու։ Երկար ենք սպասելու։ Ես գժվելու եմ այս ընտանիքի ձեռը։ Աղջիկ ջան, 5 րոպեն անցավ։ Հիմա կգամ։ Այ, դե լավ էլի հասկացանք շոր ես փորձում։ Չես կարող մի քիչ արագացնել, աղջիկ ջան։ Էս փուլն էլ անցավ, բայց կարծես ծառայի նյարդերը սպառվում ա։ Լավ չի, Արուս, լավ չի։ Ոնց որ նմանվում ա աղջկադ։ Ինքն էլ ամբողջ կյանք այտենց դանդաղ, դանդաղ եկավ հասավ էս օրը։ Դու էլ իսկը ոնց որ հերը տրնես։ Շատ լավ ա։ Շատ։ Դու աղջկադ մասին մտածի։ Դու էլ հորդ մասին մտածի։ Մի շարունակի։ Է, գործերը լավ ա, Սոս ջան։ Սաղ լոսի տրակները մեր մոտ են բերում։ Հələ մի հատ ենք էն разводной ключը տաս։ Որը։ Հենա, էն անդրա դրած։ Այն օրն էլ մի հատ հայ ա եկել, ասում ա ուզում եմ Երևանից ԿԱՄԱԶ բերել տամ, կսարքես։ Այ մարդ, ոնց էի մոռացել, որ դու գործիքներից մենակ մկրատը գիտես։ Լավ, լեզվիդ ես տալի, չմոռանաս, որ մեր մոտ ես աշխատում։ Լավ։ Սոս, Ավո եկա։ Իջի դու էլ եկա։ Հա, Ավո։ Սոս ջան, պապայի ասած բոլոր գործերը արել, վերջացրել եմ արդեն։ Արի գնացինք։ Պապան քեզ արդեն վստահում ա։ Հիշում ես այն ժամանակ քեզանից մի բաժակ ջուր չէր ուզում, որովհետև կամ տան մեջ կկորեիր, կամ էլ բաժակով բերում էր պապի պրոթեզները։ Դե որովհետև դու թողիր թռար։ Սաղ մնացին վզին, բա ինչ ես ուզում։ Ավո, պապան ուզում էր, որ ես ստեղ աշխատեմ։ Ինչի վատ կլներ, վատ ախի։ Ինձ ոչ մեկը չեք հասկանա։ Ախպերս, սոված մարդը ոչ մի բան էլ չի հասկանա։ Արի գնանք մի բերան հաց ուտենք, ամեն ինչ տեղը կընկնի։ Չէ, ապեր, գնամ տուն, տնամ Սարան ինչ անում։ Լավ էլ ինչ ես խոսում, արի մի հատ գնանք մեր Երևան գանք։ Մեր Երևան։ Ավո, դու ծնվել մեծացել ես Լոսում, ինչ Երևան։ Ախպերս, ամեն լոս իրա Երևանը պետք ա ունենա։ Նենց որ արի գնացինք։ Պատվիրել չես ուզում։ Մի հատ level սալատ, մի հատ Greek սալատ, burrata, level pizza, խաչապուրի, level burger, tiramisu։ Ամա, կրնամ ես էլ ինչ ուզում եմ պատվիրեմ։ Իհարկե կարող ես, քննության չես։ Իսկ կարող եմ իմանալ ես ինչը սխալ արեցի։ Չէ, ամեն ինչ նորմալ է, ուղղակի մտածում եմ, եթե այսքան բան պատվիրեցիր, ուրեմն դու տանը ընդհանրապես պատրաստելու ցանկություն չունես։ Բայց ռեստորան գալու իմաստը ո՞րն է։ Ահա, Բելոչկա։ Շատ լավ։ Կրնամ շատ պատվիրեմ ու կեսն էլ տուն տամ։ Գիշերն 8-ին։ Կրնամ։ Կներեք, հիմա պատվեր ընդունեմ, թե չէ։ Ինչ թե ընդունեմ, թե չէ։ Իհարկե ընդունի։ Այ տղա, ես չգիտեմ, պատվիրել եմ, գնա բեր։ Ընդունեմ, չընդունեմ։ Է, thank you։ Բելոչկաներ, քեզ կանչում ա իր ատելեն։ Հիմա կարող եմ գնալ։ Հա, պիտի գնաս, ասում ա, որ ժամանակ չունի, գնաս, որ հարցերը լուծեք միասին, հետո ուրիշ գործեր ունի անելու։ Ես անգամ ինձ թույլ չեմ տալիս հարցրեմ ինչ հարցեր են, ու շատ ցավում եմ, որ չկարողացանք քննությունը ավարտին հասցնել, բայց ես գնամ։ Լավ, համարի հանձնել ես։ Գնա։ Սպաս եղջի, ես էդի գամ։ Կներես, մորքուր ջան, բայց իդի ուտելիքը չենք կրնա ուտել։ To go box կսես, to go box բերեք, դա ցես կը մեջը ուտելիքները բերես կտուր, որ գիշերը ուտենք, ցավը տանիմ, չէ՞։ Մերսի, ինքը ցավը տանիմ, մերսի ջանի։ Ուրեմն, ընկերս, ավագը, որ այդ նարդի եմ խաղում, միշտ տարվում է ախմախը, դա չխաղա, չգիտե։ Ուրեմն, տղուն մի փտու խոսք է ասում, ընդամենը, գործերը թարս են գնում։ Դե ծախեջ։ Էն մյուս ընկերս, Գոքորը, հա։ Տղուն մի հայրական ապտակ է հասցնում։ Գալիս է տուն, պառկում է դիվանին, որ հանգստանա, պատից կախված ժամացույցը ընկնում է, դուրս գլխին, լավ ա չի մեռնում։ Բա, ասում եմ, բարի շեք, իրար հետ խոսեք, իրար հասկացեք, այդքան բան։ Պապ ջան, հա։ Գործերս ընտիր ա, տանն էլ ժամացույց չունեմ, որ ընկնի գլխից։ Ոչ, չունես կունենաս։ Լսի, դու ում ես քաշել այդպես հաստակող, հա։ Ասեն, քեռուդ չես քաշել։ Լսի, այդ երեխեն հազիվ եկել ա։ Բա որ հանկարծ նեղանա, թողնի գնա, լավ ա, բարի շեք կլինի։ Պապ, նա չի ուզում մեզ հետ ապրի, էդ ա ինձ ջղայնացնում, չի ուզում։ Բարի գալուստ ABC Kids։ ABC-ն առաջարկում է 2-ից 5 տարեկան երեխաների խնամք և կրթություն։ Կենտրոնում ներդրված է հատուկ մշակված նախադպրոցական ծրագիր նահանգի կողմից հաստատված բոլոր չափորոշիչներով։ Ծրագրում նաև ներառված են շախմատի, արտի, պարի, հայերենի և կավագործության դասերը։ Երեխաներին տրամադրում ենք օրգանիկ և թարմ սնունդ։ Ընդունելությունը բաց է Glendale Garfield, Glendale Colorado և North Hollywood մասնաճյուղերի համար։ Կարող եք դիմել նաև CCRC ծրագրի միջոցով։ ABC Kids, լավագույնը ձեր երեխայի համար։ Մայիսի 17-ին մայրերի տոնի կապակցությամբ լավագույն անակնկալը։ Ժողովրդական երգերի հրաշալի երեկո է սպասվում։ Ներսիկ Իսպիրյանի, Ավո Ադամյանի, Գրիգոր Միրզոյանի և Արմեն Դավթյանի լավագույն կատարումները հայերի ամենասիրված Aqua Caliente-ի The Show համերգասրահում։ Համերգի հաղորդավարն է Աշոտ Ղազարյանը։ Լավագույն տեղերը ամրագրեք հիմա։ 818 265 05 06։ Հայկական ժողովրդական երգերի բացառիկ երեկո։ Հաճախ մեզ ասում են Ամերիկայում դենտալ ծառայությունները այնքան թանկ են, ավելի ձեռնտու է տոմս առնել գնալ Երևան, այնտեղ տեղադրել ատամները և վերադառնալ։ Դա միգուցե մինչև Դենտալուքսը։ Հիմա մենք ձեզ հայտարարում ենք, զանգահարեք մեզ 818 418 55 55 հեռախոսահամարով և այն գնով, ինչ գնով պետք է Հայաստանում սարքեիք ձեր ատամները, օդանավի տոմս գնեիք և այլն, և այլն, այդ նույնը կանեք այստեղ, Գլենդելում, ձեր տանը կպած, ամենաարդիական ատամնաբուժական կենտրոնում, American Dental Corporation-ի հովանու ներքո։ Մանհեթենի հանրաճանաչ 5-րդ ավենյուում գործում է E&D գեղեցկության սրահը, մազերի հարդարում, highlight բալայաժ, պերմանենտ, դիմահարդարում, լազերային մազահեռացում և ավելին։ Սիրով սպասում ենք ձեզ։ E&D գեղեցկության սրահ։ Advanced Chiropractic Wellness Center, Van Nuys և Burbank քաղաքներում։ Այցելությունների համար զանգահարեք։ Փնտրում եք հուսալի եւ բարձրակարգ սպասարկում իրականացնող մեքենաների վերանորոգման կենտրոն, Body Shop, ուրեմն բարի գալուստ High Performance Collision Center։ Այստեղ որակը, բարձրակարգ սպասարկումն ու շուկայական լավագույն արժեքները համադրելի են։ S&H Garage, այստեղ խիստ կարճ ժամանակահատվածում հմուտ մասնագետները կկատարեն բեռնատար մեքենաների, ավտոմեքենաների, RV-ների վերանորոգման հետ կապված ցանկացած աշխատանք։ Դիմահարդարման միջոցով գեղեցկության արվեստի նոր չափանիշներ հաղորդելու Աշխեն Կոստանդյանի մոտեցումները անսպառ են։ Beauty Fabric, երբ գեղեցկությունը հաղթահարում է բոլոր արգելքները։ Հայաստանում արտադրված բարձրորակ եւ լավագույն սուրճի համբավ ունեցող Royal Armenia ընկերության տեսականին այսուհետ կարող եք գնել նաեւ Լոս Անջելեսի բոլոր հայկական խանութներից։ Սրանից մի 50 տարի առաջ ատամները թափած մարդը համարվում էր նորմալ։ Հիմա ամոթ է, երբ որ կա մեկ օրում գեղեցիկ ատամներ ունենալը։ Բա ինչու եք կարծում այսօր ճաղատ քաչալ լինելը լավ է, եթե մեկ օրում կարող եք ունենալ ձեր իսկ հարազատ մազերը, նորից երիտասարդ տեսք, ներկայանալի արտաքին։ Գլենդելում բացվել է մազերի վերականգնման ամենաժամանակակից և եզակի կենտրոն, որտեղ բերվել է մազեր վերականգնող AI ռոբոտ։ Այո, այո, գերճշգրիտ ռոբոտ, որը նախ նկարում է ձեր գլուխը, ապա վերականգնում է ձեր երիտասարդ տարիքի մազերի տեսքը ու հետո առանց ցավի, ճշգրիտ, հատիկ-հատիկ ու արագ տեղադրում է ձեր իսկ մազերը, առատ, առողջ տեսքով։ Այս ամենը մեկ օրում, բայց ամբողջ կյանքի համար։ Այ մարդ, ամբողջ կյանքը դեռ առջևում է, ժամանակն է ունենալ գեղեցիկ ու առատ մազեր։ Զանգեք, ամրագրեք ձեր օրը։ 818 418 11 11։ Cool Looks, մազերի վերականգնման 22-րդ դարի կենտրոն։ Արի գնանք ուրիշ տեղ։ Չէ, դե էլ ինչ ուրիշ տեղ։ Մինչև հասնենք ուրիշ տեղ սովից կմեռնեմ։ Յա, հեն էլ պապան, հեն էլ պապայի պապան։ Շատ վատ ես խաղում, Ավո։ Արի, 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 արի։ Ու այդպես մի նայ, հազիվ արթա, խոսեք իրար հասկացեք։ Եղավ։ Արի, եկա։ Հա։ Դառնում ար, արի հետս։ Հա, զուգարան։ Հա։ Ես ընդամենը քեզ մի հարց եմ տալու։ Դու չես փոշմանել, որ թողել ես տունդ, հարազատներիդ ու գնացել ես այդ Նյու Յորք։ Ասա հա, ասա հա, խելոք մնա։ Մետղ մի հուշի, թող ինքնուրույն ասի։ Չէ, պապ, ամեն մեկս մեր երազանքն ունենք ու մեր ընտրությունը պետք է անենք։ Տղա ջան, այդ ա քո ընտրությունը, հա? Գնաս մտնես խուցը, ինչ-որ վարսավիրություն անես ու չմտածես, որ այդ մարդիկ քո կարիքը ունեն։ Ես էլ քո կարիքն եմ ունեցել, պապ։ Չէ, հա, չի երևում։ Պապ, կուզեի, որ դու ինձ հասկանայիր։ Իմ կյանքում ինչ էլ անեմ, ինչ էլ հասնեմ, քո տեղը բաց ա մնում։ Ես քո կարիքը շատ եմ զգացել, բայց չեմ կարա դեմ գնամ իմ իրական նպատակներին։ Ո՞րն է քո նպատակները, հա? Ո՞րն է։ Ես գիտես ինչ, ես քեզ կհասկանայի։ Ես կհասկանայի, եթե դու վատ պայմաններում ապրեիր, քեզ լավ չվերաբերվեին, կհասկանայի, որ զզվել ես, ուզում ես առանձին ապրես, թողնես գնաս, բայց որ բոլորը քեզ սիրում են, լավ են վերաբերվում, ինչի՞ թողեցիր ու գնացիր։ Պապ, չեմ հասկանում, դու երազանք չես ունեցել։ Չես երազել, մի օր զարթնես, աշխարհը ման գաս, նոր գործ ճարես։ Բա, ուզել եմ։ Ամեն ինչ էլ ուզել եմ, բայց տղամարդը ախր պարտավորություններ ունի։ Ճիշտ ես, ունի։ Ես իմ պարտավորություններն անում եմ։ Ես իմ ընտանիքի հետ եմ ու հոգ եմ տանում ձեր մասին։ Մենակ մեծ-մեծ խոսում ես, բայց դու ոչ մեկին չես ուզում հասկանաս։ Ախր այս Սոս ջան, դե կասեիր հա, կպրծներ կգնայինք էլի։ Տենց հեշտ չի Ավո ամեն ինչ։ Հա, լավ։ Ոչ, ոչ, դեռ կհաշտվեք։ Հա, Բելա։ Ես պետք է գամ։ Լավ, հասկացա, կգամ։ Ինչ ա եղել։ Պապին տուն տար, ես գնում եմ Բելայի մոտ, Սառային էլ ա կանչել։ Մենակ Սառայի։ Չէ, ոնց որ Սյուզին հետն ա, ասաց արդեն այնտեղ են։ Պապի ցավը տանեմ, տուն կհասնես, չէ՞ մեռնեմ ջանիդ։ Այ մա դուք մի անհանգստացեք, Վահեն ռեստորան դռան ինձ ա սպասում։ Աղջի, ես ինչ սիրուն տեղ էր։ Սյուզի, նայ, այստեղ ավելորդ բաներ չես խոսում։ Թե չէ չգիտեմ քո հետ ինչ կանեմ։ Վերջ, ես եկա, Սոսին էլ զանգեցի, ասեցի, հեսա կհասնի։ Բել, ես չգիտեի, որ դու հագուստի դիզայներ ես։ Ամեն ինչ շատ սիրուն է։ Բելա ջան, դու քու աշխատողներիդ հետ նորմալ կշփվիս, չէ՞։ Երևի, ինչի՞։ Որովհետև որ նորմալ չշփվես, հետևիցդ ինչ ասես կխոսին։ Ես այդ ման էի, գիտես, ինչ ասես կզրցեի շեֆիս մասին, բամբսեի, ուրտեղ նստեի, վայ աման։ Ընդհանրապես այդ ման է, էլի։ Էս ինչ տեսնում եք, իմ միտքը չի եղել, Սոսի գաղափարն է եղել։ Լուրջ։ Սոսի։ Հա։ Գիտես, Սոսը ատում է կեղծիքն ու սուտը, դրա համար ստեղծեց այս բրենդը, անունն էլ դրեց Ֆրադ։ Ես էլ կարգախոս հորինեցի. Ֆրադ պետք է հագնել, այլ ոչ թե անել։ Ուզում ես ասես Սոսն ա սկսել էս ամեն ինչը։ Սոսն ա սկսել։ Հետո դու իրան կհարցնես, ինքը մանրամասը քեզ կպատմի։ Բարև ձեզ։ Բարև, բարև ձեզ։ Աման, խուդուտ կու աղջի։ Մարի ջան, իրա չափսերը պետք է վերցնենք։ Իմ։ Բայց Բելա ջան, ինձ ոչ մի բան պետք չի։ Դե պիտի հարսի շոր կարենք, թե չէ։ Ինչ հարսի շոր։ Ինչ հավես է։ Կրնաս ինձի համար էլ հարսնակրոջ շոր կարիս։ Իհարկե կարանք, ուղղակի առաջինը Սառայի շորը վերջացնենք, հետո կանցնենք քո շորին։ Չէ, չի լինի, Բելա ջան։ Էս չափերն եք վերցնում։ Սի կարող մտածում եք Սառան վամպիր ա։ Ուզում եք դագաղակի մեջ եք հնի։ Լրիվ կախարդ է, չէ՞։ Ոյ, ցովը տանեմ, կներես։ Այ տղա, ինչ կսես։ Ես հայմի ինչ ըխտի գիշերը քունեղնիմ։ Վխցա, չէ՞։ Վայ հորս արև, հանգստացի։ Չիրքին անդեր։ Պապեր, այդ չափերը հարսի շորի համար չեն վերցնում։ Ուֆ, մի ադմ կողմնորոշվեք, հարսի շոր թե դագաղ, ես հասկնամ։ Արես հորս արև ոնց չէի ճոգել։ Էս Սյուզին լրիվ Ավոյի աղջի տեսակն ա։ Ժողովուրդ, կարանք մի հատ կենտրոնանանք լրիվ ուրիշ հարցի շուրջ։ Ոչ ոք չի խնդրել ձեզ իմ համար հարսի շոր կարել։ Սառա ջան, հորքուրը ոչ թե խնդրում ա, հորքուրը ասում ա։ Սառա ջան, հասկանում եմ, որ հարսի շորի ընտրությունը դա շատ կարևոր ա։ Չափերը վերցրեցինք, իսկ սկեչը միասին կանենք, մի մտածի։ Բելա ջան, չէ, ես հիմա պատրաստ չեմ։ Լսի, հորքուրը տոմսերը հետ ա տվել ու ասում մինչև եկեղեցիով չամուսնանաք ոչ մի տեղ։ Մեզ կներեք։ Կգաս հետևիցս։ Գաս հետևիցս։ Գնա, գնա, չիրքին անդեր։ Դուք ընտանիքով գիժ եք։ Նորմալ խոսա։ Դու գիտես ես այսօր ամբողջ օրը ինչով եմ զբաղված եղել։ Քո ընտանիքի համար քննություն եմ հանձնել։ Ահա, կամաց, կամաց մարդ ես դառնում։ Սոս, լսի քեզ ինչ եմ ասում։ Ես չեմ պատրաստվում հարսի շոր հագնեմ ու մտնեմ եկեղեցի, այդ արդեն չափից դուրս է։ Ինչի՞ց ես վախենում, հա, հասկացա, կախարդները եկեղեցի չեն մտնում։ Սոս, իմ ու էմիգրացիոնի համար ԶԱԳՍ-ի փաստաթուղթը հերիք ա։ Եկեղեցին արդեն շատ ա, ես տենց մեղքի տակ չեմ մտնի։ Մերոնց համար էլ կարևորը ավանդույթները պահպանելն ա, եթե ուզում ես թուղթ ունենաս, պտի հարմարվես։ Ես էլ քեզ ասում եմ, որ տենց բան չի լինելու, Սոս։ Սաղ շուկան ֆռը, ավելի հարմար բան կճարես, խնդրեմ։ Կախարդ։ Պապ, սա լինի վերջինը, որ դու նման բան ես կազմակերպում։ Դու էլ չես, տղա ջան, նես պահի, որ ես չգնամ ծերանոց ու բոլորին չհայտարարեմ, որ տղես ինձ տնից դուրս է հանել։ Եթե թոռդ ուզի հաշտվի, կգա ու ներողություն կխնդրի։ Ավելի։ Վերջ, թեման փակված է։ Բարև ձեզ։ Բարև։ Ես Ջեքսոնն եմ։ Մայքլ, բաս մեր մեռել է։ Ոչ, Ամատունի Ջեքսոնը։ Ամատունի։ Այո։ Ես այս զույգի համար եմ այստեղ ժամանել։ Դուք ճանաչում եք նրանց։ Նրանք այստեղ են ապրում։